Կաթնադուլը մի վիճակ է, երբ երեխան, որը մինչև այդ շատ լավ ուտում էր, հանկարծ հրաժարվում է կաթիկ ուտելուց։ Իհարկե կաթնադուլը լինում է նաև արհեստական կերակրվող երեխաների մոտ, 6 ամսականից փոքրերի մասին է խոսքը, որոնց կաթիկը հիմնական սնունդն է։ Որպես օրենք այն երեխան, որը հրաժարվում է մայրական կաթից, իհարկե չի ուտում նաև կաթնախառնուրդը, որը իրան առաջարկում են որպես փոխարինող։ Դա խուճապ առաջացնող վիճակ է, ու երբեմն սարսափահար դեմքերով ամբողջ ընտանիքով են գալիս, ասելու, որ ախր երեխան բան չի ուտում, բա ոնց է լինելու, ինչ է լինելու։ Պատճառներ կարող են լինել օբյեկտիվ, օրինակ երեխան ատամներ է հանում, օրինակ երեխան հիվանդացել է, և նա սկսում է ավելի քիչ ուտել, քան թե ուտում էր մինչև այդ։ Դրանք հրաժարում չէ, ուղղակի ախորժակի անկում կարող է լինել շատ արտահայտված ախորժակի անկում, օրինակ եթե երեխան հիվանդացել է, հա, եւ ունի արտահայտված նազոֆարինգիտ, այսինքն քթով շնչելը շատ դժվարացած է, իրանք գերադասում են ավելի շատ ճուտեն, քան թե ուտեն, բայց այդ հրաժարվելը ախորժակի անկումը տևում է ոչ շատ երկար, մեկ շաբաթ ամենաշատը միգուցե 10 օր, եւ այդ ընթացքում երեխան քիչ-քիչ վերականգնում է իր սննդային սովորությունները, այսինքն սկսում է ուտել այն ծավալով, որով սովոր էր։ Ժամանակավոր կաթնադուլը պետք չէ խոճապի մատնվել, այս շատ հեշտ է հարցը լուծվում, կերակրում ենք ավելի շուտ-շուտ, բայց դե ավելի քիչ-քիչ, եւ այս վիճակից հանգիստ դուրս են գալիս։ Կա մի այլ վիճակ, երբ երեխան կաթնադուլը սկսում է, եւ ոչ մի միտում, որ նա այդ կաթնադուլը ավարտելու է, չի երևում։ Դա տևում է 2 շաբաթ, 3 շաբաթ, 4 շաբաթ, այնպես, այո, իրական կաթնադուլը, երբ երեխան իհարկե ինքը բնականաբար ընդհանրապես չուտել չի լինում, բայց եթե մինչեւ այդ նա ուտում էր 120-150, սկսում է ուտել 60, 30, երբեմն 10, դա արդեն այն վիճակն է, երբ պետք է դիմել բժշկի եւ փորձել գտնել պատճառը։ Պատճառները, ի դեպ ասեմ, կարող են լինել տարբեր, սկսած շատ հասարակ պատճառներից եւ վերջացրած շատ լուրջ պատճառներով։ Խոսենք թերևս պատճառներից, որպեսզի մայրիկները իմանան։ Այո, ամենահաճախը դա իհարկե լինում է ալերգիա կովի կաթի սպիտակուցի նկատմամբ։ Խնդիրը լինում է նրանում, որ մաման, որպեսզի ապահովի նամանավանդ, եթե գիտակից մամայա, որ կաթիկը լինի բարձր որակի, անպայման իր ռացիոնում ներառում է կաթնամթերք, դա կարող է լինել կաթնաշոր, թթվասեր, մածոն, պարտադիր չէ հենց կաթնամթերք, այո, պանիր, հա, մեր մամաները շատ են սիրում, եւ դա մենք խորհուրդ ենք տալիս, որ հաց ու պանիրը անպայման թեյի հետ առավոտ, հաց ու կարակը, որպեսզի ճարպալույծ վիտամիններն էլ յուրացվեն, բայց դա կարող է հենց պատճառը լինել, որ կրծքով սնուցվող երեխայի մոտ զարգանում է կովի կաթի սպիտակուցի նկատմամբ ալերգիա։ Եթե երեխան արհեստական սնունդ է ուտում, արհեստական կաթնախառնուրդները կովի կաթի հիմքի վրա են։ Եթե երեխան արհեստական է սնվում, նրան մոտ զարգացնել այդ ալերգիան շատ ավելի հեշտ է, եւ նշաններից առաջիններից մեկը կարող է լինել այդպես հենց կաթից հրաժարվելը, կաթնադուլը։ Ահա, եթե ասում ենք ալերգիա, մտածում ենք, որ պետք է ինչ-որ երեխայի մոտ կարմրություն, այտուցվածություն եւ այլն, այսինքն այդպես չէ, ալերգիան ընդանում է ուղղակի կաթից հրաժարվելով։ Ալերգիայի տեսակներ կան, որոնց մեխանիզմներն էլ են տարբեր, այո, եւ մեր ժողովուրդը սովոր է, որ եթե ալերգիա, պետք է մաշկային ցան լինի կամ գոնե ծայրահեղ դեպքում խզոցով շնչառություն։ Կարող է լինել միայն բացարձակ աղեստամոքսային տրակտի ալերգիա, որը ոչ մի այլ ձևով չի արտահայտվում, երեխան լինում է առողջ, հիմնական երջանիկ, բայց նա հրաժարվում է ուտելուց։ Այսինքն նյութափոխանակության առումով կղանք եւ այլն ինչ-որ ձևով էլի արտահայտվում է, դա կախված է աղեստամոքսային տրակտի որ մասն է արտահարվում։ Եթե մենք դեռ չունենք օրինակ բարակաղու լորձաթաղանթի ալերգիկ արտահարում, մենք լուծ չենք ունենա, բայց այդտեղ խնդիր չենք տեսնի։ Դա այդտեղ էլ խնդիր չենք տեսնի։ Մենք ալերգիան կարող ենք տեսնել ժամանակ առ ժամանակ կղանքում արյան բծեր, բայց նույն ժամանակ երեխան ակտիվ, ուրախ, շատ լավ զարգանում է, քաշը հավաքում է, հասակը հավաքում է, շարժողական զարգացվածությունը, ինտելեկտուալ զարգացվածությունը բացարձակապես համապատասխանում է, բայց արյան բծերը սարսափեցնում են մայրիկների ֆեյսբուքյան խմբերում, հաճախ չասեմ, բայց կարելի է հանդիպել նման գրառումների, ինչ անել, որովհետև խոճապահար է մայրիկը։ Այդ արյան բծերի
էլի հիմնական պատճառը լինում է ալերգիան եւ ոչ թե ինֆեկցիան, եթե գտնում են, ասենք օրինակ մի հատ խեղճուկրակ ստաֆիլոկոկ են գտնում կամ կլեպսիելա են գտնում ու սկսում են բուժել, բուժելուց հետո միևնույնն է այդ բծերը մնում են, որովհետեւ ռացիոնում փոփոխություն չի կատարում երեխայի կամ մոր։ Իսկ դա ամեն երեխայի մոտ կարող է արտահայտվել ինչ որ ամսականում, այս դեպքում քանի որ ասացիք մինչև 6 ամսական է հիմնականում լինում, այսինքն չկար այդ ալերգիան եւ 3 ամսականում կարող է գլուխ բարձրացնել, թե կյանքի առաջին օրերին է դա լինում։ Սովորաբար ժամանակ է պետք, հիմնականում ամենահաճախը որ տեսնում ենք լինում է 2-3 ամսական, բայց դե կարող է լինել եւ ավելի շուտ, եթե երեխայի սենսիբիլիզացիան ավելի արագ է կատարում, եթե նա ի սկզբանե արհեստական կեր ուտող է լինում, կարող է եւ ավելի շուտ լինել։ Հիմնականում ինքը բարվոք ընթացք ունեցող բան է, որը ունի նաեւ բարենպաստ ելք, այսինքն որոշ ժամանակ հետո նա ինքնաբերաբար անցնելու է, 60% դեպքերում անցնում է 1 տարեկանում, մնացած 20% դեպքերում 3 տարեկանում եւ մինչեւ 5 տարեկանում համարվում է, որ ընդամենը 10% երեխաներն են ունեն, որոնք արդեն տանում են իսկական ալերգիա է դառնում։ Շատ լավ, բայց այդ դեպքում ի՞նչ է լինում երեխայի հետ, ով հրաժարվում է կաթից։ Մենք խոսում ենք կաթնադուլի մասին, ալերգիան կարող է երեխան տարիքի հետ հաղթահարել, բայց եթե չի ուտում կաթը, ձեր ասած հիմնական սնունդը, ի՞նչ է լինում նրա հետ։ Սա իհարկե ամենաբարդ հարցն է, որովհետև իմանալով, որ դա միևնույնն է բարենպաստ ավարտ պետք է ունենա եւ երեխան այսպես թե այնպես սկսելու է այդ կաթնամթերքը ինչ որ տարիքում մարսել, ուտել եւ իրան վատ չզգալ, բայց եթե դա հիմնական սնունդն է, 3 ամսական երեխան չի կարա սպասի, մինչեւ կդառնա 1 տարեկան եւ մայրիկները վստահ եմ շունչները պահած սպասում են։ Խստի վարկելում ենք մամային ուտել որևիցե կաթնամթերք։ Անպայման պետք է հիշել, որ պանիրն էլ է դա կաթնամթերք, որովհետև մաման զանգում ասում է՝ «Էլի արյուն եղավ կղանքի մեջ, էլի երեխան շատ անհանգիստ է, կամ էլի չի ուտում, այ բժշկի ջան, ինչ անենք»։ Ասում ես՝ «Մի հատ ասա տեսնեմ ինչ ես գեր»։ Ախր ձեր ասած ոչ մի կաթնամթերքը չեմ գեր։ Այսօր ինչ ես գեր։ Մի հատ հաց ու պանիր եմ գեր։ Այ այդ մի հատ պանիրը, ընդ որում ասեմ ձեզ, որոշ ավելի ծանր դեպքերում մենք ունենք և կաթնամթերքի գաղտնի աղբյուրներ, որ եթե թխվածքա բլիթ է մամանուտում, կամ կաթնային շոկոլադ օրինակ, կամ ասենք թե կաթնային շոկոլադ, դե ոնց որ թե շոկոլադ է ուտում, կաթ չի, ոնց որ թե թխվածքա բլիթ է մեջը կաճկա, բայց չէ որ նա սարքած է մածունով կամ կաթ է ավելացված, այսինքն այդ մամաներին խնդրում ենք նաև, որ իրանք բաղադրությունը անպայման կարդան, որ այնտեղ կաթնամթերք ընդհանրապես չլինի եւ իրենց թխվածքա բլիթները տանը պատրաստեն, որ վստահեն, որ կաթ չկա։ Կաթնախ խառնուրդ ուտող երեխաների համար, եթե դա ալերգիա է եւ մենք համոզում ենք, դա պետք է համոզվել, ունենք այսպես կոչված դիագնոստիկ էլիմինացիոն դիետա, այսինքն հանվում է կովիկատի սպիտակուց ռացիոնից 3 շաբաթ եւ նայում ենք փոփոխություն ունենք թե փոփոխություն չունենք, երեխան սկսեց ուտել թե չսկսեց ուտել։ Ունենք սոյայի կաթնախառնուրդներ, բայց այստեղ պետք է անպայման նշել, որ այդ երկու սպիտակուցների նկատմամբ կարող է զարգանալ խաչաձև ալերգիա, այսինքն եթե երեխան ուներ կովիկատի սպիտակուցի նկատմամբ մենք նրան տվեցինք սոյայի կաթ, 3 շաբաթ ամենից լավ կլինի, 4-րդ շաբաթում կզարգանա խաչաձև ալերգիա, որը զարգանում է 30% դեպքերում։ Կաթնախառնուրդներ ստացող երեխաների համար կա հատուկ բուժիչ արդեն խառնուրդներ, այդ երեխաներին արդեն բուժիչ խառնուրդներ են նշանակում եւ սա իհարկե պետք է նշանակի բժիշկ։ Ահա, փաստորեն այս դեպքում էլ ելք կա, բայց խրախուսելով կրծքով սնուցումը եւ ասելով, որ մայրիկները հանեն իրենց ռացիոնից կաթնամթերքը, կարող են այդ խնդրին լուծում տալ թերևս։ Այո, եթե այդ խնդիրը կա, մենք փորձնական դիետան անում ենք, համոզվում ենք, որ դա է, նոր հանում ենք, որովհետև կրկնում եմ, կաթնամթերքը սննդային տեսակետից շատ բարձրորակ նուտրիտիվ հագեցվածությամբ մթերք է եւ անհրաժեշտ է, եթե մաման չի ուտելու կաթնամթերք եւ մենք որոշում ենք, որ մի 6 ամսով մամային պետք է կաթնամթերքից զրկենք, որ երեխային լավ լինի, կան նյութեր, որոնք մենք արտաքինից պետք է ավելացնենք, օրինակ կալցիում պրեպարատներ։ Շատ լավ, դուք ասացիք ամենատարածված պատճառը, իսկ այլ ինչ պատճառներ կան։ Հաջորդ պատճառը դա, որ էլի հանդիպում է այսպես կոչված գաստրոէզոֆագյալ ռեֆլուքս ունենք, հասկացողություն, երբ կաթիկի հետ հոսք է լինում ստամոքսից դեպի կերակրափող։ Շատ երեխաներ են, գիտենք, որ փսխումներ են ունենում, այսպես կաթիկը բերանի կողքով հոսում է ուտելուց հետո, շատ երբ դա ֆիզիոլոգիական երևույթ է, բայց երբեմն վիճակներ կան, երբ այդ անվնաս ռեֆլուքսը դառնում է ռեֆլուքսային հիվանդություն, այսինքն սկսում է բացասական ազդել եւ երեխան դառնում է շատ անհանգիստ, որովհետեւ ցավում է, սկսում է հրաժարվել ուտելուց, անգամ
ուտելուց հետո շնչառության կանգ են ունենում այդ երեխաներին, անմիջապես հասցնում են հիվանդանոց, անգամ կարող են շփոթել շնչառության կանգերը, օրինակ ցնցումային համախտանիշի հետ։ Դա արդեն պահանջում է համապատասխան հետազոտություններ եւ բուժում։ Մյուս պատճառները դրանք, եթե երեխան ունի օրինակ սրտի առատ կամ այլ հիվանդություններ, որոնք էլի կարիք ունեն բացահայտելու։ Ամեն դեպքում, եթե երեխան չի ուտում եւ ընդհանուր տերմինով ասած կաթնադուլ է հայտարարում, պետք է սպասել։ Եթե երեխան արդեն սկսել է քաշքցել, սպասել չի կարելի։ Կամ եթե մեկ ամսվա ընթացքում մենք չենք ունեցել քաշի ավելացում, էլի չի կարելի։ Պետք է անպայման դիմել բժշկի, որտեղ հիմնականում շատ հեշտ լուծվող հարցերը։